Parevces, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հաղորդակրություն Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության ղեկավարության կողմէ։ 10 ապրիլ 1992 Մարաղայի Գոդորաձը։ Արցախի Միրիկ, Մոշաթաձի ձեռնավանք համայնքները հարաճիկ օրերուն կբահովվին անհրաժեշտ բարենամթերքով։ Հայաստանի մեջ կորոնավարակով ախտահարվածներու թիվը հասավ 937-ի։ Դերսի միջերանբարի մեջ հայտնաբերվեր է գնոջ մթին։ Բնության հանդեպ ոդնցկությունը վիրուսներու կենդանիներեն մարդկանց փոխանցման հիմնական պատճառն է։ Հարկելի հայրենագիտներ, ինչպես նկատած եք, մեր հեռուստատեսության պաշտոնական գայքեչը 3 օր է փակեր։ Պատճառը զանգվածային քերձանրափերվածությունն էր։ Թուրքիո և Արևմտյան Հայաստանի ավելի քան 14,500 այցելու արգելափակեր են մեր Web TV-ի հնարավորությունները։ Սա այն էր, ինչ մենք ուզեինք, բայց պատրաստ չէինք մեկ օրվա ընթացքին ունենալ այդքան մեծ թիվով այցելուներ։ Այդ պատճառով մեր ղեկավարությունը կհաստատե, որ մենք կնենք ամեն ինչ խուսափելու որևէ անհարմարությանը և բավարարելու իրական տեղեկատվության բոլոր այն ոլորտները, որոնք կվերաբերին Արևմտյան Հայաստանին։ Մենք գոյություն ունենք ցեզի համար և ձեր միջոցով կշարունակենք մեր պայքարը հանուն մեր իրավունքներու պաշտպանության և ամբողջ աշխարհին տեղեկացնելու մեր գոյության մասին, նույնիսկ ցեղասպանություն վերաբերել է ԵԹԿ։ Մենք որոշեցինք տեխնիկապես բարձրացնելու մեր Web TV-ի հնարավորությունները, այսպիսի դհաջ իրավիճակներ են խուսափելու համար հետաքային։ Մոտ ժամանակներս ամբողջական վերազինումը գիրականացնենք թե ցանցային, թե տեխնիկական բաժիններուն։ Գծանգանանք շնորհակալություն հայտնել ցեզի ձեր հավատարմության համար։ Հուսանք, որ շուտով միասին կունենանք 1 միլիոն այցելու մեր Web TV-ին։ Մենք ինքներս մեզի հնարավորություն կուտանք կատարելու ավելին։ Գծանգանայինք շնորհակալություն հայտնել նաև ողջ խմբագրական գազմին, որը հակառակ այս ժամանակաշրջանի բոլոր դժվարություններուն կշարունակե կատարել իր աշխատանքն ու բարդականությունները։ Յուրաքանչյուրն իր մեջ արմատավորած է մասնակիտական ոգին։ Հիշեցնենք, որ գրնակ հոգնել պաշտպանելու Արևմտյան Հայաստանի մասին տեղեկատվությունը նվիրատվություն կատարելով Արևմտյան Հայաստանի հիմնադրամին։ Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության ղեկավարություն։ Արցախի Մարտակերտի շրջանի հայապնակ Մարաղա քյուղը օր ցերեկովի ընթարկվեցավ պետականորեն ձեռագրված ու կորձաթրված սուբանթի։ Մեծն Բրիտանիա լորդերու բալադի երևելի անդամներեն բարոնոհի Քարոլայն Քոքս այդ օրերուն անգաշար և անլրելի վգան դարձավ Մարաղայի գոդորածին։ Արցախյան ազատամարտի սև վեճերում մեջ իրան մորանալի դեան ունեցող Մարաղայի գոդորածին վերապերյալ Լեյդի Քոքս այդ օրը իսկ հետևյալ վկայությունը ներկայացուց Մեծն Բրիտանիա լորդերու բալադին։ Ան ինչ որ մենք տեսանք նկարագրության ենթակա չէ, քյուղը ամբողջովին ավերակված էր։ Մարդիկ կթաղեին զոհվածները, ավելի ճիշտ այն ինչ հնարավոր էր թաղել, դանչամահ եղած կենդանի այրված, գոտորած կամ սղոցված թիագի մասեր։ Մեկ մասը թաղած էին նախորդ օրը, նկարահանելու համար զանոնք հանեցինք, թեև կհասկանայինք, թե ինչքան ծանր էր հայերու համար։ Այդ օրերում Մարաղայի մեջ նկարահանվածը կփաստի այնտեղ իրակործված սոսկալի գոտորածի մասին, կլխատված ու կդրդված թիակներ, երեխաներու թիակներ, արյունոտ հող և մարմնի մասեր, որտեղ սղոցած էին զանոնք։ Մենք տեսանք արյունոտված մանկաղներ, որոնցմով կատարած էին այդ եղերակործությունը, հավանաբար զանոնք պետք է վերցնեինք մեզի հետ, որպեսի վկայություն, բայց ես այդ չգրցա անել։ Բնակիչներուն սպանել է ԵԹԿ ադրբեջանցիները թալանած և այրած էին քյուղը։ Ահա այսպես Ադրբեջանի հակահայ ցեղասպանական վարկակիցին զոհը դարձավ Արցախի հայոց հինավուրց Մարաղան։ Նյութի շարունակությունը գրնակ գտնել մեր գայքեչեն։ Արցախի մեջ ձևավորված նոր կորոնավարակի տարածման կանխարգելման աշխատանքները համագարկող միջհերադեշական հանձնաժողովեն կդեղեկացնեն, որ Կաշաթաղի ինքնամեկուսացված Միրիկ, Մոշաթաղ, Ձիձեռնավանք համայնքները հարաճիկ օրերուն կբահովվին անհրաժեշտ բարենամթերքով։ Արցախի հանրապետության աշխատանքի ընկերային հարցերու և վերապնակեցման նախարարությունը Միրիկ համայնքին արդեն դրամատրել է 15 օրվա բարենամթերք, իսկ մյուս համայնքներուն կհատկացվի հարաճիկ օրերուն։ Վերոնշյալ համայնքներու մեջ իրականացվել են մեքենաներով ախտահանման աշխատանքներ, առողջապահության նախարարությունը ինքնամեկուսացված համայնքներու մեջ իրականացնել շուրջօրյա փուշ ծառայություն։ Հայաստանի մեջ ապրիլի 10-ի թրությամբ հաստատվել է կորոնավարակի դեպքերու ընդհանուր թիվը 937, այսօր մասին կտեղեկացնի Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության հիվանդություններով վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը։ Կորոնավարակյան փուժվածներու թիվը 149 է, փաստացի փուժվողները 777, փաստացական փորձակրությունները 5160, մահվան ելքերը 11։ Արևմտյան Հայաստանի դերսի նահանգի Ուզուն Չայրի անպարտակի լիճին մեջ, որտեղ գտավ մունզուր քեդը գնոջմա անգենթան մարմինը հայտնաբերվեր է։ Հայտնի է, որ թին 28-ամյա Էսմակ Քլջասլանինն է։ Ըստ հայտարարության, Քլջասլանը մարտի 11-ին Թուրքիա գերեխոզ զատկավարեն և այլևս չէ վերադարձած։
Մինչ այդ փրկարար ջոկատները որոնողական աշխատանք կձավալեին Մոնզուր համասարանի ուսանող Գյուլիստան Թոքուին գտնելու ուղությամբ, որոն արդյունքով ուղղաթիրեն ամբարտակին մեջ նկատել են գնոջ մարմինը։ Սկիզբը գարձելով, որ այն գպատկանի անհետ կորած Գյուլիստան Թոքուին, ավելի ուշ բարձր են, որ Թիագը 28-ամյա Էսմա Քլջասլանինն է։ Մահվան պատճառը բարձելու համար թին դեղափոխեր են հիվանդանոց։ SARS, Ebola, MIAV, COVID-19 նոր կատարված ուսումնասիրության արդյունքը բարձր է, որ գենթանական հիվանդություններ հարաճացնող 142 տեսակ մանրեներու գենթանիներն մարդկանց փոխանցվելու հիմնական պատճառը մարդու ցերկով վայրի փնության ոչնչացումն է։ Ըստ գիտնականների ուղագի կապ կա բուսական վայրերու ոչնչացման և վիրուսներու տարածման միջև։ Հետազոտությունը հիմնված է Ամերիկա Միացյալ Նահանգներու հետազոտողներու ուսումնասիրություններու արդյունքներու վրա։ Հետազոտողները ուսումնասիրելով վարակիչ հիվանդություններու աճի և շրջակա միջավայրի փոփոխության միջև գապը մանրաթիտակի տակ վերցուցել են 142 տեսակ մանրեներ, որոնք կրնան գենթանիներեն մարդկանց փոխանցել դարբեր հիվանդություններ։ Ըստ NTV հետազոտողները կդերեն ուղիղ գապ ոչնչացման եզրին գտնվող գենթանիներու և համաճարակներու միջև։ Նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքեչեն։ Հաշվառնելով ներկա կորոնավարակի համաճարակեն ստեղծված իրավիճակը, Լոս Անջելեսի Միացյալ Մարմինը Միացյալ Հայ երիտասարդները և Հայրութեմ ցեղասպանության հանձնախումբը որոշել են գասեցնել ապրիլի 24-ին ոգեգոճման առնչվող բոլոր միջոցառումները։ Տարածված հաղորդակցության համաձայն համայնքային այս երեք կազմակերպությունները ծրագրեր էին ուխտակնացություն թեպի Մոնտեբելլո, Հայրութեմ կատարված ցեղասպանության զոհերու հուշահամալիր։ Կայլարշավ ցույց փոքր Հայաստան Լոս Անջելես, փոքի ցույց Լոս Անջելեսի թերկական հյուպատոսության արջև։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք արևասկաքրական համույթ Մարաթուկ Աստվածածին։Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։